Բլոգեր Հովովարդանյանը վարում է Հայաստանի համար մեկ JavaScript կուրսը եւ մենք շարժվում ենք առաջ։ Ռեկլամի այս հատվածներ արդեն մենք սարքել ենք, որ գալիս է եւ 10-ից իջնում է 0-ի ու մնում է, բայց հաջորդ քայլը այն է, որ արդեն սա պետքա անհետանա, չէ՞։ Սա պետք է անհետանա եւ լինի skip-ը, որ ասենք մարդ կարողանա շուտ փագի, հիմա վիդեոն իրոք մի տասնը քանի վայրկյան անոնց է, բայց կարողա լինի 1 րոպեն անց վիդեո, ու մարդը ասենք չդիտի այլևս։ Սա 1 եւ հաջորդ դետալը մի հատ fix-ենք, ուշադրություն։ Սրա մասին էի խոսում, երբ որ ես ասում էի, որ մի հատ նյուանս կա, նայեք, երբ որ գալիս է վիդեոն play եղածով այն կգալի, ճանապարհին արդեն ընթացքի մեջ է, նայեք ժամանակն է անգե ճանապարհ։ Մենք կարանք այնց անենք, որ երբ որ գա մատերիալը դիրքավորվի, պրծնի սենց, նոր play-ը լինի, հա, դրա համար տեսեք ինչ պետքա դուք անեք կոդի մեջ։ Ահա, մենք ուշադրություն, այս set timeout-ը, ասումա դե random-ի ձևով, թո ինքը գա, դեսի փոխելու ենք ավելի երկար վերջում parza, բայց միանգամից ասումա դե լինի play, չէ։ Դե համար մի անգամից հենց նվագելով, ցույց տալով գալիս է այս ամբողջ կոդը, այս միջի ողջ կոդը, մենք պետք է մի հատ timeout-ի մեջ դնենք։ Հանում ենք մեջինը, այս set timeout-ը իր զուտ գալնա, էկրանի մեջ գալնա, եւ մեջը մի հատ ենք set timeout մենք բացում։ Այս էլ արդեն նշել է ինչի համար։ Transition ունի, չէ՞, գալու ճանապարհը, ասենք 1 վայրկյանա ինքը, կամ 2 վայրկյանա, կամ կես վայրկյանա, դու այդքան դնում ես դե ժամանակ։ Ահա, այսինքն հիմա ստեղ այն կոդը, որ հիմա դնում ենք, ես տեղադրում եմ արդեն, դզում եմ մի հատ գեղեցկությունը, սենց, այս կոդը մի խոսքով կսկսի աշխատել կոնկրետ 1 վայրկյան հետո, հիմա տարբերությունը դե զգացեք։ Գալիս է, դիրքավորվում է, ստեղ հա մի հատ փոքր դետալ կա, որը մենք մոռացանք տեղափոխել, դա սա է։ Այսինքն եթե մենք սա էլ ենք թողում այս set timeout-ի մեջ, դե ելնում է անենց, որ ինքը իրոք ուշ է գալի եւ էլի միանում է ուշ, ու այսինքն նույն բանն է լինում։ Սա մենք պետքա թողենք դուրս ամեն դեպքում։ Այո, այսինքն լոգիկայով եկեք հետեւելով այդանք։ Ուրեմն այս random-ի ժամանակով դե left-ը կաշխատի, այսինքն կգա էկրանի մեջ, ահա։ Հետո նոր ինքը կմեկնարկի, այ մեկնարկման պահը դե ուշա պետք որ լինի, բայց գալը դե ճիշտ ժամանակին։ Ստուգում եմ։ Եկավ, ուշադրություն, նոր գնաց, սրա մասին այս խոսքը, նորից, երբ որ գալիս է ճամփինը, ինքը փլեչի, նայեք, կայնեց, նոր միացավ, նաև ժամանակը, նորից։ Այո, մենք տեսնում ենք արդեն գերազանց սա աշխատում է։ Ահա, այս է լուծեցինք, շատ լավ էր, եւ հաջորդ քայլը գալիս է արդեն ստեղից, երբ որ inner text-ը դա 0-ի է, մաքրվում է այս երկու ինտերվալները մեր, սա եւ սա, շատ լավ է, եւ ստեղից մեզ պետքա, որ կորի այս երևույթը անհետանա։ Հիմա նայեք բավորնա, եթե սուղակի գրեմ time style get display none, նու ստացվում է, որ 0-ն դուք չեք տենալու, մի անգամից, մեկից հետո կանհետանա, դա նույնպես ճիշտ չի։ Հիմա դա պարս կերևա։ Ուշադրություն։ Դուք 0 չտեսաք, զգացիք, չէ՞։ Ահա, դա արդեն ճիշտ չի։ Դրա համար ստեղից էլ է բացվում set timeout։ Այո, այսինքն մենք սահմանում ենք 1 վայրկյան ժամանակ, ասում ենք դե 1 վայրկյան հետո դե թող անհետանա։ Դե եթե դարելա 0, ոնց որ մի վայրկյան մարդը կտենա կֆիքսի, որ 0-ի է, ու նոր կկորի, հա։ Այսինքն տենում եք ինչ շղթայ է սա դառնում, ինչպիսի կոդային, այսպիսի ոնց որ սխեմա ենք մենք, սիստեմ ենք օրինում, հա, ոչ մի բան անգիր չենք անում, ոչ մի բան ավել չի։ Տրամաբանության սահմաններում հետևելով, հասկանալով, կարդալով որոշում ենք, որ սա պետք է դրվի, եւ տեղերը թե որտեղ է դրվում, շատ ժամանակ մարդիկ JavaScript սովորելուց ասում են խառնա, չենք իմանում որտե դնենք, ոնց հասկանանք որտե դնենք, ուղղակի պետք է հասկանաս լոգիկան, տրամաբանությունը, ալգորիթմ ասվածը հենց դա է, չէ՞, գործողությունների ճիշտ հաջորդականությունը։ Դուք տենում եք ես ինչ սխեմա եմ կառուցել, քայլ առ քայլ, եւ դեռ հլեք կառուցում եմ։ Սա է ամբողջ պատկերը, հա։ Ոչ թե դու պետքա գուշակես, ընդհանրապես վայստը պետքա դնենք, այնտեղ պետքա դնենք, ոչ, դու պետքա նայես որտեղ արժե տրամաբանության ձևով, որտեղա պետք, այտենց։ Սա դուրս եկավ, միացավ set timeout,
Մի խոսքով JavaScript-ը շատ պարզ եւ հավես լեզու է, ուղղակի դու պետքա խոսաս այդ լեզվով, ջարդես այդ լեզուն, մի խոսքով ուղղակի պետքա լավ հասկանաս ու վայելես։ Ես դե ժամանակը դնում եմ sense եւ match-ը հա non, ստուգում ենք նորից։ Եկավ, դիրքավորվեց, սկսեց, գնաց ժամանակը եւ 0-ն մենք 1 վայրկյան կֆիքսենք եւ սա կանետանա։ Ահա, շատ ճիշտ է։ Եվ երբ որ սա անետանում է, մեզ հարկավոր է որպիսի skip-ը հայտնվի։ Ահա, այս երևույթին close reklamin, մենք ասում ենք, որ դրա display-ը արդեն լինում է block, այսինքն երևացող մակարդակի, դա նույնպես հիմա երևալու է եւ մեզ պետք է գրել դրա վրա on click իրադարձությունը, որպիսի արդեն սեղմելուց էլ դե կատարվի փակելու այդ գործընթացը։ Ահա, հրաշալի է, մենք սա ունեցանք արդեն եւ մեզ պետք է գրել այդ on click-ը։ On click-ը կարան գրենք թե ամենադրսից, թե եւ նաեւ ստեղից, հա, ես կշարունակեմ կոդը արդեն ստեղից։ Ասվում է close reklam on click։ Ինչ լինի այս ժամանակ, երբ որ մենք սեղմել ենք։ Եկեք հասկանանք, դե մեզ պետք է առասարակ այս վիդեո ռեկլամ մատերիալը ընդհանուր անհետանա, չէ՞։ Ուրեմն պետք է ասել, որ սրա ուրեմն style left-ը ոնց որ բերել ենք, նույն ձևը լուղարկում ենք, չէ՞, null-ա դառնում։ Բայց մենք գիտենք, որ ինքը սիրուն transition-ով հետ է ետալու, դրա համար մի հատ էլ կկպնեմ transition-ին, transition եւ կասենք, որ լինում է none, այսինքն որ լինի effect միանգամից կորելու պահով։ Ստուգում եմ։ Հիմա ընդեմ մի հատ դետալ եմ անում, որ զվուկը դեռ լսվելու է տակից, որտեղ վիդեոն պաուզա չի եղել, վիդեոն ընթացքի մեջ է, հեսա կհամոզվեք։ Ուշադրություն։ Անհետացավ զենը բանը կա, այսինքն եթե վիդեոն լինի ավելի երկար, նույն ձև շարունակվելու է էթալու է։ Դրա համար մեզի անպայման պետք է, որ վիդեո մատերիալին պաուզա անենք, vid get pause, այսինքն եվ ցանկալի է, որ իրան լրիվ գցենք սկիզբ ընդհանուր առմամբ, այ եթե մեկ վիդեոից է բաղկացած ձեր ռեկլամը, ցանկալի է, որ դրա ընթացիկ ժամանակը դուք բրթեք 0, այսինքն ամենասկիզբ։ Հիմա վիդեոն իհարկե կանետանա եւ չի լսվի ու մնում անենց անել, որ ինքը գա։ Հիմա սեղմելու եմ սկիպը։ Եվ տենում ենք, ահա մենք իրոք փակեցինք։ Այս փակելով, եթե կոդը սենց թողենք, երբեք չի գալու էլ ռեկլամ, այսինքն ադնարազվի է, մի անգամ աշխատում է ու վсё։ Եվ մեզ հարկավոր է, որ նորից այս ամբողջ process-ը կատարվի, լրիվ ծերից ծեր, ես դրա համար այս ամբողջ կոդը հանում եմ ստեղից, ահա, հանեցի եւ մի հատ ֆունկցիա եմ հիմա բացում, այն placeholder-ի principle-ն է, հա։ Մի հատ function եմ բացում if-ի տեսակի, այսինքն ֆունկցիան կանչում եմ, ողջ կոդը դնում եմ մեջը, մի հատ դզում եմ։ Ահա, ստուգում ենք, որ այսքանը նորմալ աշխատում է, ֆունկցիան ինքը իրան կանչում է եւ mouse down-ը իր բուլյաններով ամեն ինչով արդեն պատրաստ է աշխատանքի։ Ահա, կատարմանը։ Սա օքեյ է, եւ մեզ պետք է ֆունկցիան մի հատ անուն տալ, կոչում եմ reklam 2։ Ահա, եւ ռեկլամ 2 եւ ստեղից կանչում եմ այս նույն ֆունկցիան, այսինքն ռեկուրսիա ենք կատարում։ Ֆունկցիան ինքը իրան կանչում է ստեղից։ Հիմա դե ինքը կուզենա արդեն աշխատի, բայց որոշակի դե նյուանսներ, թերություններ կարա լինի, հիմա հետևում ենք դրան։ Առաջի անգամը, հա, ուրեմն կատարվելու է, skip ենք անելու, կանետանա եւ կսպասենք արդեն նորից սեղման ժամանակ, էլի կատարման։ Հիմա անհետացավ, եթե ասենց ուղակի մենք սպասենք ինքը երբևէ էլ չի գա, որտեվ mouse down-ով է գրված կոդը, mouse down-ի մեջ է, իհարկե մենք կարենք հավելյալ ուրիշ մոտեցում ցուցաբերենք, առանց mouse down-ի նաև անենք, թեկուզ եւ այս ֆունկցիայի կանչը ռեկուրսիայի ժամանակ, ասենց ասած, բայց ես նույն principle-ը պահեցի, հիմա դե պարզ է, թե կայքի մեջ ես էլ ինչ-որ թե կսեղմես, ասենց ռոլիկ կանես, մի բան կանես, կկտտեսնես եւ էլի ինքը պատրաստ է, այսինքն կատարվելու, հենց դու mouse down անում ես, նշանակում ես ամբողջը ուզում ես նորից լինի, դե մեկնարկում է բուլյանը թրույով դե ստեղծվել էր, պայմանը բավարարվում է, մտնում լինում է եւ բնականաբար այսքանը
անջատվում է, երբեք իշխանը կտստում է, չի լինում։ Հետո երբ որ ռեկուրսիան նորից կլինի, նորից նույն բանը կլինի։ Պրոստ այս երկրորդ անգամը տեսակ արդեն թերություններով եղավ, չէ՞։ Skip-ն այերևում, վիդեոն ոնց որ մի անգամից հայտնվեց, արդեն դրանք ճիշտ չի։ Հետևաբար մենք պետքա ճիշտ տեղը գտնենք եւ ստեղից որոշակի շտկումները անենք, հա։ Մենք վիդեոյի ժամանակը թրծրել ենք սկիզբ, ահա։ Եվ տեսեք, քանի որ ինքը ուրեմն ունենում է level 0, այսինքն պետք է գա, պետք է նաև ժամանակով գա, չէ՞, ոչ թե միանգամից դղկալով։ Բայց եթե ես հիմա այս կոդը վեկալեմ, դնեմ ստեղ ու ասեմ null, մենք հնարավոր է էթալնել հետ տենանք ժամանակով։ Իհարկե, այս նրբություններ կա, պետք է լավ հասկանաս։ Հիմա որ skip անենք, շատ հնարավոր է ոչ թե միանգամից կորի, այլ սիրուն transition-ով է դա, որտեղ ինքը միանգամից այս ֆունկցիան կանչում է, դե որ կանչում է, ստեղ դու ասել էիր non, ստեղ ասում ես null risk-ի, այսինքն սա է աշխատում, ջնջում ես քո նորվա տված non-ը եւ արդեն աշխատում է transition-ով, պարզ տենանք։ Ահա եղավ այտենս, տեսակ։ Դրա համար էսի պետքա իմենը դրվի այս հատվածից, այդ timeout-ի մեջ, որ մի քիչ ուշ լինի դե։ Բայց ստեղից այն մյուս բաները արդեն պետքա դնենք, որ ուրեմն time-ը որ անետացել էր, time-ը մենք պետք է ասենք, դե որ լինում է ուրեմն null, այսինքն զավասկոին ենք տանում, time-ը երևացող է։ Իսկ close reclaim-ը որ դրել ենք երևացող, պետք է իրան էլի տանք null, որ լինի չերևացող, զավասկոին։ CSS-ով դե ինքը չերևացող է, չէ՞։ Ահա, նաև էլի դետալներ ոնց որ թե ունենք։ Ստուգում եմ արդյունքը։ Առաջի անգամ աշխատում եմ։ Skip եմ անում, սպասում ենք կտեսնելուց հետո նորից գամ։ Եվ ահա, այս դետալն է։ Մենք պետքա փաստորեն իրան նորից վերականգնենք, դե երբ որ այսքանը կատարվում է, մենք ասենք time-ի ներքին տեքստը կլինի նորից 10, վերադարձնում ենք հետ ժամանակին։ Ստուգում ենք նորից։ Skip եմ անում, սպասում ենք գա եւ տեսնում ենք արդեն գերազանց աշխատանք, բայց երկրորդ անգամը լցված երևաց, չէ՞, դա էլ կարանք ենց անենք, չերևա։ Ուրեմն այս կոդը մենք կվեկալենք, կդնենք այո, ստեղից եւ պետքա իբրև գրենք սրանք 0, չէ՞, 0 գրենք, որ 0-ով մնա, բայց ավելի լավ բան մտածեցի, սա ես կարամ չանեմ, կարամ չշեշտեմ, որ display հետ եմ եւ ասեմ ուղղակի style-նա լինում null, դե համ display-ը եղավ, համ է background-ը։ Ահա, ստուգում եմ։ Skip եմ անում։ Նորից սեղմեցի, ուշադրություն։ Իդեալական։ Այս հատվածը պատրաստա, վերջացրեցինք, հիմա ստացվում է նորից անեմ, նորից է գալու ու տենց անվերջ է գալու, նորից skip, սեղմեցի, նորից եկավ լրիվ նույն պրինցիպով, ահա։ Դե արդեն շարունակությունը կկատարենք հաջորդ վիդեոդասից, բաժնորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, բլոգեր Հովո Վարդանյանն էր դասընթացը վարում, կհանդիպենք։